Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք սկսենք դերունական աղոթքով։ Օրդյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ հերգինս է Սուրբ Եղիցի անուն քո, եկեսը արքայություն քո, եղիցին գամ քո, որպես հերգինս է վերգրի։ Ըս հաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ զբարդիս մեր, որպես է մեկ թող մերոց բարդավանած։ Եվ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեն։ Զիկոյ արկայություն և զորություն և փառք Ավիդյանս Ավիդենից ամեն։ Իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստությունս բարիս խորհել և խոսել և գործել առաջիկո համենայն ժամ իչար խորհրդոց իպանից և իգործոց բրգյազ մեզ և ողորմիակո արարածոց և մեզ բազմամեղածս ամեն։ Եկեք մեր աղոթքը շարունակենք սիրելիներ 51-րդ Սաղմոսով։ Ներումի խնդրանք։ Ողորմե ինձ ով Աստված, դու որ անգամ ողորմած ես։ Քո անսահման կտությամբ իմ հանցանքս ները ինձի։ Ամբողջությամբ մաքրեզիս իմ անօրենութենես և իմ մեղքերս սրբե։ Գիտեմ հանցանք գործեցի, մեղքս բնավ միտքես չելեր։ Քեզի միայն քեզի թե մեղանչեցի դեր, գործեցի այն, ինչ որ դու չարիք կնկատես։ Ուստի արդար ես, ինչ բջիրալ արձակես, իրավացի ես, ինչ բադիժալ սահմանես, ուստի ներումին ծողով սրպեզիս և պիտի մաքրվիմ, լվազիս և ծյունեն ավելի մաքուր պիտի ելամ, ծնծությունն ու ուրախությունը վերադարձուր ինձի և դարաված ոսկորներս պիտի ծնծան, նկատի մի առներ մեղքերս, ները բոլոր հանցանքներս, մաքուր սիրտ մահաստատե մեջս ով Աստված, նոր և ուղիղ հոգի տիր իմ ներսիտիս, Ներգայութենետ մի զրգերձիս դեր և ու սուրբ հոգիտ թող չլքեզիս, բրգությանը ծնծությունը դուր ինձի և ու կամքիտ հնազանդ հոգիտ իր իմ մեջս, որբեսի անօրեններուն սորվեցնեմ ու կամքըտ և մեղավորները կեզի թարնան։ Թող այս աղոթքին շարունակությունը լասիրելներ ասովորություն խնդրելը Ինչպես Սամոս 2 խնդրեց, ողորմե ինձ ով Աստված, դու որ անգամ ողորմած ես։ Եվ անսահման քտությամբ ները քավե իմ հանցանքներս։ Եկեք հետևաբար այս դրամատրությամբ, վստահությամբ, անգեղծությամբ Աստուծո թիմենք և իր ողորմությունը խնդրենք ըսելով։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա,
Մեր անօրենությունները, մեր մեղքերը, մեր զարդուղի գործերը, մեր մտածումները, մեր խոսքերը, քո ողորմությամբ եւ կտությամբ նայիր մեզ մեր յուրաքանչյուրին ով երդավոր հայր։ Որովհետև միայն քո ողորմությունը դե որ մեզ դուրս կբերե այս վիճակեն։ Քո խոստումիդ համաձայն ինչպես դու ինքդ ըսիր, հիշեցուցիր, սորվեցուցիր, քանի մարիտներով եթե ինձ վերադառնաք զղջումով եւ ապաշխարությամբ Բիդի ներեմ ձեր հանցանքները և ձեզ սյունեն ավելի ջերմակ պիտինեմ։ Այդ բոլորը տեղի ունենան միայն քո ողորմությամբ ու մեր վերադարձողը։ Դուր մեզի շնորհքը, դուր մեզի կարողությունը և իմաստությունը, որպեսզի կարենանք վերադառնալ քեզի։ Այնպես ինչպես անարակ որդին վերադարձավ իր հորը և հայրս ինքը թիմավորեց։ Այսօր ալ մեզ մեր յուրաքանչյուրը իբրև անարակ որդիներ։ Վերադառնալու քեզի։ Եվ դու պատրաստ ես մեզ թիմավորելու։ Մեզ թիմավորելու այնպիսի ուրախությամբ, որ պատրաստ ես նաև զոհելու զվարակը, հրավիրելու բոլորը ուրախության, որովհետև մենք որպես անարակներ վերադարձանք։ Բայց այնքան ադեմ, որ դակամին քեզ մեր հերու ենք, դժվարություններու մեջ ենք ու պիտի մնանք, նեղություններու մեջ ենք ու պիտի մնանք, Ցավի ու դարավանքի մեջ ենք պիտի մնանք այնտեղ։ Բայց երբ վերադառնանք, դու խոստացած ես մեզ բուժելու, մեզ բժշկելու, մեզ նորոգելու, մեզ մաքրելու, սրբելու եւ սյունեն ավելի ջերմագնելու։ Թող որ իրապես այս ծերտողությունները արի տլան անգամ եւս քո պատկամները լսելու։ Եթե անցնող շաբաթ արիչ չունեցանք քեզի վերադառնալու, թող որ այսօր այդ լավագույն արիթը լա։ Լսենք պատկամներդ այնպես մը, որ մեր գարձրացած սրտերը փշրվին։ Այդ պատկամներդ լսենք այնպես մը, որ դառնան լույս եւ ջրակ մեր քայլերուն եւ մեր շավիղներուն, որպեսզի կարենան դառնալ քեզի։ Ուստի գաղութենք եւ կխնդրենք քեզ մե, որ դու առաջնորդես մեզ, դու իմաստությամբ լեցնես մեզ,
Բանաս մեր ականջները, մեր միտքը, մեր ամբողջ էությունը պատրաստ վիճակի, որպեսզի կարողանանք այդ պատգամները լսել, հասկանալ, ըմբոշխնել, վայելել ու ներկայությունդ։ Այս այդով գաղութենք և կխնդրենք քեզ մեզ, որ հիշես բոլոր այն բարակաները, հիվանդության, անհանգստության, ֆիզիկական մտքի, հոգի, տարաբանքի մեջ եղողներուն, ընտանեկան խնդիրներ ունեցողներուն, երիտասարդներուն, որոնք տագամին խավարի մեջ են, ընտանիքներուն, որոնց մեջ պատերազմ կա եւ ոչ թե խաղաղություն։ Այդ բոլորին համար գաղութենք, որ քո հայրական սիրովդ եւ հոգատությամբ նայիս յուրաքանչյուրին եւ ողորմիս, ողորմությունը ցույց տուր։ Ողորմությունը ցույց տուր, որովհետեւ նաեւ այդ ողորմությամբ եւ կտությամբ մենք կարենանք քեզ վերադառնալ։ Եվ մենք միշտ կփառավորենք ամենասուրբ երրորդություն, Հայր, Որդի եւ Հոգի Սուրբ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Բարի երեկո սիրելիներ, բամը մտածել կուտամեզի այսօրվան իրավիճակը, այսօրվան ամբողջ կացությունը մարդկային պատմության, ուր մարդարարածը ուրալ գտնվի, ինչպիսի երկրի մեջ ալաբրի, ինչպիսի պայմաններ ու տագալլա, այսօրվան իրավիճակը ուկա մեզ հիշեցնելու, վերադարձի ճամփան, որովհետև այսօր ինչ որ գաբրինք, այսօր ինչպիսի վիճակներում մեջ որ գանցնենք, ուրիշ բան չէ պատճառը, եթե ոչ մեր Աստծո հերու ըլլալը։ Ինչպիսի բացատրություններ գուզենք տալ, տվեք։ Ինչպիսի պատճառաբանություններ գուզենք տալ, կրնանք տալ, ազատենք։ Ինչպիսի երևույթներ կրնանք օգտագործել, որպես պատճառ կրնանք գնել այդ բոլորը։ Բայց կա հիմնական մեկ գլխավոր մեկ պատճառ։ Մեր որպես մարդ արարած մեր Աստծո հերու ըլլալու հանգամանքը վիճակն է։ Կրնանք ընդունել, կրնանք ներժել։ Կրնանք համաձայն ըլլալ, կրնանք ոչ։ Բայց հստակ է։ Որովհետև սիրելիներ Ծննդոց գիրքի պատմությունը վերհիշենք։ Ծննդոց գիրքի մեջ մարդը մեղքը գործել է հետո, երբ որ զգաց իր մերգությունը եւ ուզեց ծածկել իր մերգությունը թզենիի դերերներով, կնշանակե այդ թզենիի դերերները բավարար չէին ու չեն գտնարել մարդուս մերգությունը ծածկելու։ Եվ ճիշտ այդ իսկ էր պատճառը, որ Աստված ինք իր նախաձեռնությամբ գաշի է հանդերձներ տվա մարդուն, որովհետեւ մարդը իր մերգությունը ծածկե։ Այսօր նույն վիճակի մեջ ենք մենք, իբրև Ադամ, իբրև Եվա, մարդ հարարած, նույն վիճակի մեջ ենք մենք։ Մերալ մերգությունը, մերալ ցավը, մերալ դարաբանքը, մերալ հաջողությունը, մերալ ցախորդությունը, մեր ամեն ինչը կփորձենք թզենի դերերներով ծածկել։ Բարձ բացատրությամբ կփորձենք մեր մարդկային կարողությամբ, գիտությամբ, հանճարով, հարստությամբ, թիրքով, դիդրոսով, վկայականներով անել, ինչ որ գուզենք անել։ Սակայն այդ բոլորը պիտի լան ու պիտի մնան անբավարար, այնքան adեն, որ վերադարձած չենք Աստուծո։ Եվ այս իսկ էր ոճը, մոտեցման եղանակը անցյալի 5 դագարանյան մարգարեներուն, այս իսկ էր ոճը նոր դագարանյան Հիսուս Քրիստոսի խոսքերուն, այս իսկ է ու պետք է լա ոճը նաև այսօր եկեղեցվով։ Գոչ ուղելու բոլորին անխդիր, վերադառնալու առաստված։ Այլապես արդեն գործանման վիճակի մեջ ենք մենք։ Գործանման վիճակի մեջ ենք մենք, ոչ թե պիտի գործանենք,
Արդեն գործանման վիճակի մեջն ենք։ Այսօրվան անցուտ հարցերը, այսօրվան իրավիճակները, այսօրվան գացությունները, ինչպիսի անուններ գուզեք տալ դվեք, ինչպիսի անուններ գուզեք տալ դվեք, համաճարակ է, օմիկրոն է, չգիտեմ ինչ է, ադում բարձավես անուններ են, բարձավես անուններ են, հիմնական խորքայինը սակայն մեր աստուծմե հերու ըլլալու վիճակն է, որում մեջ մատնված է մարդ հրարածը, անխդիր, համայն աշխարհին, ամբողջ մարդկության մասին է խոսքը։ Եվ ադորամանալ գոչ կուղ է Աստվածաշունչ Մատյանը, այլ խոսքով Աստված ինք, կիրկը չէ, Աստված ինք գոչ կուղ է, վերաթարցեք, որպեսզի փրկեմ ձեզ, որտեղ փրկությունը գսե արագած կիրկը դիրոճմեն է, փրկությունը դիրոճմեն է, եւ եկեք այսօր հագարագենը սկսենք սերդողությունը, սերդողությունը այսօր հագարագենը սկսենք, մենք արդեն ասած ենք սիրենե 21-րդ գլուխ արագած կիրկի, 21-ն 31 համարներն են, փորձենք այսօր ամբողջացնել այս բաժինը։ Ընդհանրապես Աստվածաշունչը երբ որ կգարտանք, հերթով կգարտանք, չէ, գլուխներ, համարներ։ Այսօր զարմանալիորեն եկեք հագարագենը սկսենք։ 31-րդ համարենը սկսենք։ Եվ 31-րդ համարը գսե, ցին բادرազմի համար կպատրաստվի, բայց փրկությունը դիրոճմեն է որ կա։ Հետաքրքրական արտահայտություն մնա։ Մտածել կուտա մեզ մեր յուրաքանչյուր։ Ցին, ընդհանրապես ցին կգործածվի կամ ճամփորդության, անցյալի հասկացողության մեջ է, կամ բادرազմի, կամ փոխադրամիջոցի։ Ապրանքներ փոխադրելու անորեն գարկելու գավելով, կամ բادرազմի համար կպատրաստվի որպեսզի բادرազմին, կամ ճամփորդության վրա նստելու եւ այդպես ճամփորդելու ցիո։ Որքան է ցին եւ այս բարական ավելի կհստակեցնեն, որ ցին բادرազմի համար կպատրաստվի։ Եվ այդ իսկ է նաև այսպես համեմատականը, երբ որ Սամոսներում մեջ կգարտանք, որքան անգսե բادرազմողները իրենց ցիերուն կվստային, որտեղ վստայն են ցիերը կպատրաստվին։ Ցիերը խորքի մեջ կպատրաստվին, եւ ինչ բանով կպատրաստվին, արագ վազելու, ավելի իրենց մգանները պատրաստելու, որպես այսպես այդ բادرազմի ընթացքի մեջ ջգունություն ունենա այդ ցին։ Որքան անգսե ցին բادرազմի համար կպատրաստվի, եւ այդ բادرազմի մեջ փրկություն մնալ պետք է լա, չէ՞։ Պետք է որ ազատի այդ զինվորը, որ բادرազմի գերտա, բادرազմողը, որ բادرազմի գերտա, պետք է որ կամ սպաննե, կամ սպաննվի, բայց միշտ զինվորը գերտա հաղթելու նպատակով։ Բարդության մատնելու ճշտամին նպատակով։ Բայց տեսեք այստեղ արագած գիրքը ինչ կսե։ Որքան ցին կպատրաստվի բادرազմի համար, բայց փրկությունը կսե միայն ուկա դիրոճմեն։ Միայն դիրոճմեն է որ ուկա այդ փրկությունը։ Որ կնշանակե սիրելիներ, ինչպիսին ալլան մեր ցիերը, ինչպիսին ալլան մեր ունեցած զենք ու զինամթերքները, ինչպիսին ալլան մեր ունեցած կարողությունները, մեր գիտությունը, մեր հանճարը, մեր ամեն ինչ որ ունի, որպես մարդկային հասկացողություն, դրամապանություն եւ դրամատուրգություն, բայց եւ այնպես ավարտի գսե փրկությունը միայն դիրոճմեն ուկա։ Եվ սա կնշանակե մտածել գուտա, որ մեր մարդկային կարողությունները սահմանափակ են։ Մեր մարդկային ծրագիրները, մտածողությունը, ինչ որ ունի այդ բոլորն ալ սահմանափակ են։ Եվ անորոմար հաճախ, եթե այդ հասկացողությունը չկա, այսօր հաճախ երևույթները կհագասեն իրար եւ կսկսենք շփոթիլ։ Երբ որ կտեսնենք ազգը, ժողովուրդը, պետությունը որ գահախտե, ինչու, որտեղ իր զորքը զորավոր է, իր զենք ու զինամթերքները լավ են, իր ցիերը պատրաստի են հաղթելու այդ պատերազմը շատ աղ է։ Բայց այդ բոլոր դակավի մարդկային չափանիշներով են, մարդկային մտածելակերպով են, ավարտ մգա կամ ոչ, եւ ավարտի մասին է խոսքը, ավարտի մասին է խոսքը, ընդհանրապես մարդ արարածը չափանիշ որ ունի, հերանգար որ ունի, հերավորություն թիդելու եղանակ որ ունի, շատ հերուները չի գրնար տեսնեն, եւ իր ամենահերու տեսածը քանի տարիներու վրա երկարածն է, միգուցե 50 տարիներու վրա, առավելագույն 100 տարվա վրա, Եվ սակայն Աստվածաշունչ Մատյանը անգե անտինի մասին գխոսի։ Ինչպես որ էր բարական Հիսուս Քրիստոսի աշխարհքալուն, Քրիստոսի մարտեղացումին, Քրիստոս հրաշագործեց, բժշկեց, խոսեցավ, քարոզեց, պատկամեց, եւ հանկարծաբար ինչպիսին եղավ, խաչելության թաղմամբ, եւ շատեր հիասթափեցան, շատեր դրկմեցան, շատեր հուսահատեցան։ Եվ սակայն Քրիստոս ինչ ներկայացուց, ավարտի մասին։ Եվ ավարտի ինչն էր իր հարությունը,
իր հաղթանակը։ Եվ նույնպես նաև ահավասիկ արագած գիրքը գսե։ Փրկությունը եւ այդ փրկությունը ժամանակավորի մասին չէ խոսքը։ Փրկությունը քանի մտարիներու վրա երկարած այդ ժամանակահատվածի մասին չէ խոսքը։ Այլ փրկությունը կնշա ավարտի մասին է խոսքը։ Ավարտին։ Այսօր կան զենքեր ու զինամթերքներ, որոնք կրնան պատերազմին եւ կրնան հաղթել։ Անոր փորձառություն ունեցած ենք, ունին կրնան ունենալ։ Կլսենք, կտեսնենք, շատեր կմասնակցին այդ պատերազմին եւ կտեսնենք որքան հզոր է թիմացի պետություն գոչվածը, որ իբրև թշնամի կպատերազմի եւ ով կրնա գլուխ ելնել այդ բոլորին։ Բայց գիտեք ինչ կհիշենք մենք։ Կրնալ աշխարհի մտածողությամբ տարօրինակ տվի եւ հաջող նաեւ ծիծաղելի։ Բայց փոքրիկ Դավիթի պատմությունը Գողիաթին թեմ։ Երբ գսե փրշտացիները հարցակեցան Իսրայելի վրա, Գողիաթ անունով հսկամ ունեին։ Բոլորն ադսարսապեին անոր անունեն, արավեն եւ սեպոր դեսնեին անոր հսկայությունը, հսկա լալու այդ հանգամանքը։ Եվ Դավիթ գսե քնած անոր թեմ պատերազմելու։ Եվ Գողիաթ երբ որ հարց կուտա Դավիթին, գսե թուն է որ պիտի պատերազմի ինձի թեմ։ Գսե ոչ, ես չեմ։ Այլ Եհովա Աստված ինք է որ պիտի պատերազմի քեզի թեմ։ Մենք այսօր հաջող երթանք պատերազմի, ամենօրյա պատերազմ ունենք մենք, առօրյա կյանքի թրված կպատերազմեն, կյանք կազմելը, ընտանիք կազմելը, երեխա ունենալը պատերազմ են, մնալու պատերազմի վիճակի մեջ ենք մենք, հաղթելու կամ բարձվելու այդ վիճակի մեջ ենք մենք, եւ հաջող երբ որ գնենք այդ պատերազմը, դա գալին ասկա առօրյա կյանքն է, ոչ այդ իսկական պատերազմի հասկացողությունը։ Արդյոք որքանով այդ պատերազմը, որ մենք կմղենք այնպես որ խորքի մեջ մենք չէ, որ կպատերազմենք կամ պիտի պատերազմենք, այլ խորքի մեջ Աստված ինք է, որ պիտի պատերազմի մեր դեղը եւ թշնամիին թեմ։ Այսօր մենք ճիշտ այդ է, այսօր մենք կփորձենք մեր նեղությունները եւ մեր դժվարությունները մեր ունեցած պատրաստած ցիերով պատերազմը մղելու։ Մեր ունեցած քիդությամբ, մեր ունեցած հանջարով, մեր ունեցած հարստությամբ, մեր ունեցած դիտողներով, մեր ունեցած վկայականներով այդ պատերազմը մղելու։ Որոշ տեղեր կրնանք հաղթել բամը։ Եվ ցույց տալ որ տեսեք, մեր ունեցած հարստությամբ հաղթեցինք, մեր ունեցած զենք ու զինամթերքով հաղթեցինք, մեր ունեցած կարողություններով հաղթեցինք, բայց այդ հաղթանակը մնայուն հաղթանակ չէ, ժամանակավորն է։ Եվ ճիշտ այդ է պատճառը, որ արագացքի դուկա եկսե, որքան էլ այդ ցիերը կպատրաստվին պատերազմի, բայց ավարտին բռնությունը գուկա դիրոճմեն։ Եվ գեհիշեցնե ու գսորվեցնե այսօրվա մարդուն համար։ Այսօր ալ մենք նեղության եւ դժվարության մեջ ենք, ուզենք կամ չուզենք։ Դնդեսական, առողջապահական, թրված ինչ տեսակի դժվարություններում մեջ ենք։ Եվ կփորձենք այդ բոլորը մեր մարդկային ջիքերով, կարողություններով գնելու։ Բայց չմոռնանք հիշելու այն ճշմարիտ հանգամանքը, որ խորքի մեջ բռնությունը ուրիշ դերեմը չի կար, եթե ոչ միայն դիրոճն է։ Պատերազմողը խորքի մեջ պետք է որ լա Աստված ինք։ Մենք իբրև զինվորը իր, բայց խորքի մեջ ինքն է մեզ այդ ուժը տվողը, ինքն է մեզ այդ իմաստություն տվողը, ինքն է մեզ այդ կարողություն տվողը։ Մեր վրա ենք արած իր ըսպարազինությունը, իր խոսքը, իր բանը, իր սուրը, իր սաղավարտը։ Ինչպես դիտես է Պողոս առաքյալ Եփեսացիներուն նամակի մեջ։ Ամեն առավոտ երբ որ գարթնանք սիրելներ, կուզենք տարբեր տեսակի հակոստներ հագնելու եւ այդպես երթալու դպրոց գործի հանդիպումի ինչ որ ուր որ կուզենք երթալ։ Բայց այդ հակոստին, այդ սովորական հակոստին հետ որքանով նաեւ մեր վրա գարնենք ամեն առավոտ Աստուծո սպառազինությունը, ինչպես դիտես է Պողոս առաքյալ, որտեղ մեր պատերազմը որու թեմ է, աներևու թշնամիին թեմն է։ Մեր պատերազմը երևելի թշնամիին թեմ չէ, աներևու թշնամիին թեմն է։ Եվ որպեսզի դառնանք նաև թեմ տնել այդ աներևու թշնամիին արձակած բոլոր տեսակի մխացող ներերուն, ծեր վրա արեկս է Պողոս առաքյալ Աստուծո սպառազինությունը։ Եվ այդ Աստուծո սպառազինության մասին թելադրություն եւ բացատրություն գտա Պողոս առաքյալ, երբ որ կգարտանք Եփեսացիներուն նամակը, թե ինչ այս սաղավարտ գոչվածը, ինչ այս վահան գոչվածը, սուր գոչվածը, գոշիկ կոդի գոչվածը իբրև Աստծո սպառազինություն։ Այլ խոսքով Աստծո խոսքով զինվելու, Աստծո ներկայությունը ունենալու, որտեղ փրկությունը վերջի վերջո Տիրոջմեն է որ պիտի գա։
Այս վստահությամբ երբ որ ամեն առավոտ կարդանանք սիրեներ, ինչպիսի դժվարություններ ունենանք, պիտի հաղթահարենք այդ դժվարությունները։ Ինչպիսի նեղություններով իմացանք, պիտի հաղթահարենք այդ բոլոր նեղությունները։ Ինչպիսի վայրեսներ ար որ անունները դան, ամեն օր մեկ վայրեսի անունը դան, կամ շաբաթ անգամ, ամիս անգամ, դարին անգամ նոր վայրեսներ մեջտեղ շուկա հանելու եւ անոնց դիմաց պատվաստուններու մասին խոսելու։ Ամեն առավոտ Աստծո սպառազինությունը մեր վրա առնենք։ Ամեն առավոտ սիրելիներ ապաշխարությամբ, զղջումով եւ խոստովանությամբ Աստծո վերադառնանք։ Եվ Պողոս առաքյալը գսե ով կրնա մեզի հակառակ կենալ։ Եթե Աստված մեր կողքինը լա, ով կրնա մեզի հակառակ կենալ։ Բայց որովհետեւ Աստված մեր կողքին չունենք, վայ այն բանուն, երբ որ Աստված մեզի հակառակ կենա։ Այն ադեն մտածենք։ Այն ադեն մտածենք, թե հիմա ինչ պիտենենք, հիմա ով պիտի պատերազմի մեզի հետ, մեզի համար։ Որովհետև Աստված մեզի հակառակ է հիմա։ Եվ Արագած գիրքը հիշեցում ու դա մեզ։ Վերադառնալու իրեն, որովհետև փրկությունը միայն գուկա Տիրոջմեն։ Հաջորդը իմաստություն հանջար կամ խորհուրդ մը չկա, որ Տիրոջ թեմ ելլե։ Իմաստություն հանջար կամ խորհուրդ չկա, որ Տիրոջ թեմ եւ Տիրոջ թեմ ելլե, կնշանակե նաեւ Տիրոջ գամքին թեմ կամ հակառակ կլա։ Կամ մարդկային խորհուրդը, մարդկային հանջարը, մարդկային իմաստությունը, որ կարելի ընել ըսել այնպեսը, որ Աստծո կամքը, Աստծո խորհուրդները, Աստծո ծրագիրները սխալ են, պետք է այդպիսին լան։ Խորքի մեջ կան իմիջայլոց խորհուրդներ, ծրագիրներ, ինչ աշխատանքներ, որոնք կփորձեն ներկայացնել այնպեսը, որ Աստված ինքը սխալական է, մարդը ինքն է որ ճիշտ է։ Բայց Արագած գիրքը կա եւ ասե կա արդյոք խորհուրդը հանջարը իմաստությունը, որ Աստծո թեմ գնա, որովհետև փրկությունը վերջավորության ավարտին Տիրոջմեն է որ պիտի գա։ Չկա խորհուրդը, չկա իմաստությունը։ Մարդը ինքը կփորձե ամեն ինչ անել։ Ամեն ինչ անես Աստված մոռնալու, անոր ուրացումը, մերժելու, անոր ներկայությունը, անոր գոյությունը եւ անելու այնպես եւ ինքզին կտնելու այնպեսի թիրքի եւ վիճակի մեջ, որպես Աստված ինք։ Բայց լավ մտածենք այն մասին, որ չկա ոչ ինչ խորհուրդ իմաստություն անջար, որ Աստծո թեմ ելնի։ Որովհետև Աստծո խորհուրդները որքանած անզննելի են, անկննելի են, խորհուրդ խորին են, մարդկային միտքը դժվար է հասկանալ բռնալ բոլորը։ Դժվար։ Կգարձենք, որ մենք կրնանք հասկանալ այդ բոլորը։ Եթե ինքը մեզ չհայտնե, մենք պիտի չկարենանք հասկանալ։ Եթե ինքը մեզի չտա, ինքը մեզ չսորվեցնե, մենք պիտի չկարենանք հասկանալ այդ բոլորը։ Եվ անորոշ այսօր ինչու կդարավի մարդը։ Որովհետև Աստծո իմաստությունը չունի։ Այլապես դիտեցեք սիրեներ։ Բամը դիտեցեք, բնությունը դիտեցեք։ Բնության ամբողջ այս աղետները ուրգեգ ուքան։ Այս բոլոր տեսակի դժվարությունները, նեղությունները ուրգեգ ուքան։ Մարդուն հիմարութեն են ուքան։ Մարդուն անաստվածութեն են ուքան։ Մարդուն եսասիրութեն են ուքան։ Ընչակացութեն են ուքան։ Գամագորութեն են ուքան։ Ցանգամորութեն են ուքան։ Ուրգեգ ուքան։ Դիտեցեք տրճունները։ Դիտեցեք ամբողջ բնությունը։ Որ սակայն մեր պատճառով, մարդուս պատճառով իրենք եւս կդարավին։ Իրենք եւս կներվին։ Իրենք եւս կցավին, ինչպես գիտես Պողոս առաքյալ, ամբողջ ստեղծագործությունը երկունքի մեջ է, ցավի մեջ է, գդարավի, որու պատճառով, մարդ հարարածի պատճառով, մարդուն եսասիրության պատճառով, եսամոնության պատճառով։ Այս է մարդ հարարած կոչվածը։ Որնավանալ գոչ կուղ է Արագած գիրքը։ Ինչու Արագածը գսենք, որտեղ Արագած գիրքն է Սերբիոթյան առարդան, այլապես ամբողջ Աստվածաշունչ մատյանն է սիրելներ, որ գոչ կուղ է մեզ մեր յուրաքանչյուրին։ Հետամուտ եղի փնդրե, ինչը արդարությունը եւ ողորմությունը։ Ինչ որ 21-րդ համարն է, քիչ մենու դա հասնենք անով։ Բայց տեսեք ոստերը ինչ գսե։ Գսե գա արդյոք իմաստությունը, հանջարը, գա խորհուրդը, որ Աստծո թեմ ելլե։ Որքան ալ փորձե ելեն, պիտի չհաջողի, որևէ սահմանափակ են մեր ունեցած գիտությունները, խորհուրդները եւ հանջարները։ Սահմանափակ են, չսելու համար դակավին թերի են,
թերի են, թերություններով լեցուն, սխալներով լեցուն։ Քսանութերորդ համարը գիշեցնե սուտ վգան պիտի գործվի, բայց լսող մարդը զգուշությամբ պիտի խոսի։ Աստված սիրելիներ թեմ է հագարակ է սրության, ու մանավանդ երբ այդ սրությունը վգայության հետ կապված, սուտ վգայություն տալու։ Եվ ահավասիկ խորքի մեջ հետևանքի մասին է, որ խոսի Արագած գիրքը։ Եթե այսպես ըլլաս, այս է հետևանքը։ Եթե սուտ վգայություն դաս, պիտի գործվիս։ Եթե զգուշությամբ լսողի թերի մեջնես, զգուշությամբ պիտի խոսիս։ Եթե երբեք այս ճամփու մեջնես, այսինչ տեղը պիտի հասնիս։ Իսկ եթե երբեք մույս ճամփան ընտրես, այսպիսի ավարտ պիտի ունենաս։ Այստեղ ևս հիշեցում մնե որ գնե։ Եվ անցյալ անգամին լսվեցավ, եթե երբեք չենք գիտեր, սորվելու առիթ է։ Եթե գիտեինք, մոռացած էինք, հիշելու առիթ է։ Եվ հետապար հստակորեն ցույց կտա Արագած գիրքը, որ սուտ վկայությունը ընդունելի չէ Աստուծո հոգով, ընդունելի չէ Աստուծո համար։ Եվ ոչ թե միայն ընդունելի չէ, այլ նաև հետևանքը ինչ կլա։ Սուտ վկան պիտի գործվի, բայց լսող ականջը, լսող անձը զգուշությամբ պիտի խոսի։ Եվ որու ականջ է դված լսելու համար, Աստուծո ցայնին։ Եվ երբ որ Աստծո ցայն ունի, զգուշությամբ կխոսի, որպեսզի հանգարց չլա թե մարդկային միտքը շփոթվի այնտեղ եւ հանգարց ինքնալ այդ սուտ վկայությունը տա։ Ուրեմն տեսեք, զգուշությամբ խոսիլը զգուշ է ինչպիսի փարեր կործածելու, որպեսզի հանգարց չլա թե այդ փարերը սուտ վկայություն ըլլան։ Իսկ սուտ վկայի բարակային հաջող կսե չէ ճուրի վես սուտը այսպես ասած կխոսի գսեն։ Առանց մտածելու, մտածած է նախապես, բայց զգուշավորությունը չունի գարձեք, կսե, կխոսի, բայց տեսեք լսող ականջը լսող անձը զգուշությամբ կխոսի, որպեսզի հանգարց չլա թե այդ խոսքերուն այդ փարելու մեջ, որտեղ վերջիվերջո մարդկային միտքն ալ պիտի օգտագործեն, հանգարց չլա թե այդ մարդկային միտքս զիշ շփոթեցնե։ Եվ այս անգամ ես ալ այդ սուտ վկայությունը դամ, որուն հետևանքով, երբ որ դամ այդ սուտ վկայությունը, գրնամ գործվի։ 27-րդ համարը ամփարիչներուն զոհը պիղծ է, մանավանդ երբ այդ զոհը ընձայված է չար թիդավորությամբ։ Սիրելիներ, զոհի մասին ասկի առաջ խոսված է, որ 5 դագարանի մեջ, երբ որ Աստված Իսրայելի ժողովուրդը դուրս բերավ Եգիպտոսեն, անապատային թափառումներուն ընթացքին 40 տարիներ, սորվեցուց, թելադրեց, հրահանգեց, բադվերներ դվավ Աստված Մովսեսի ճամփով, որ այս ժողովուրդը այս ինչ կամ այնինչ սխալին, հանցանքին, մեղքին, այսինչ կամ այնինչ ընձան զոհը դա նվիրե։ Ադիգալլա փողջագեզ է, ադիգալլա զոհի կամ խաղաղության պատարակ է, ընձայ է, նվեր է, ինչ որ է, որպեսի անով թաստիարակի ժողովուրդը մինչև որ հասնի ժամկետը, ուր այս անգամ ճշմարիտ զոհը դրվի մարդկության, եւ այս բարակային ճշմարիտ զոհը Հովանես Մգրտիչ կսե ահավասիկ Աստուծո քարնուկը, որ եկած է աշխարհիս մեղքը վերցնելու համար։ Ուրեմն անցյալի զոհերը, որ դրվեցան, խոյեր, այծեր, ոչխարեր, ինչ որ էր, անոնք բարձավես հիշեցում մնային տվյալ անձին, որպեսզի այդ անձը այդ զոհը ընձայելով իր մտքի մեջ հստակություն մնար, որ այդ զոհին դեղ ես պետք է ընձայվեի, ես պետք է զոհվեի իմ մեղքիս եւ իմ անօրենությանս պատճառով, եւ սակայն ահավասիկ այս գենթանին է, որ կարծեք ցեվով հանց ընկարնե իմ դեղս։ Եվ սակայն այդքան ալ բավարար չէր։ Տեսեք հոս ինչ կսե։ Այդ զոհը, որ պիտի ընձայեմ, նախ եթե ամփարիշն է, որ պիտի ընձայե, անոր ընձայած զոհը պիղծ է, ամփարիշտ այն մարդն է, որ արդարորեն չավրիր իր կյանքը։ Խաբեբայությամբ, առավ փախավ, ուրիշին իրավունքը խլելով, այս կամ այն անօրենություններով։ Գսե եթե ամփարիշտ մեկն է ընձայողը, այդ զոհը գսե այդ ընձան պիղծ է։ Առավել ևս պիղծ է, երբ որ անոր թիդումն ալ չար է, չար թիդումով գնե։ Մաքուր չէ իր մտածողությունը, փարին չէ իր թիդավորությունը։ Նույնը չէ բարական մեզ հիշեցել Ծննդոց գրքի մեջ,
Առաջին այդ ընձայողներու պատմությունը գայելի եւ ափերի։ Երկուքն անգսե իրենց ընձան ընձայեցին, իրենց նվերը դրին Աստծո։ Բայց գսե Աստված միայն ափերին ընձան ընդունեց, գայենին ընձան մերժեց։ Ինչու մերժեց? Որտեղ անոր թիդումը, լավը, բարին, մաքուրը, քեղեցիկը չէր։ Քեղեցիկը ոչ արտաքին քեղեցության մասին չէ, ներքին հոգի քեղեցության մասին։ Ուրեմն դեսեք որքան անհրաժեշտ ու կարևոր է թիդում գոչվածը։ Ինչպիսի թիդումով կներկայացնեմ ես իմ ընձաս։ Ինչպիսի թիդավորություն ունիմ ես իմ մտքիս մեջ։ Հստակ, մաքուր կամ այսպես բիղծ, գեղձ վիճակներով, որտեղ վերջը չմոռնանք, որ սրտերը գնողը Աստված ինք է։ Եվ այդ ընձան երբ որ գնձայեմ, որուն համար է որ Պողոս առաքյալը գսե սիրելիներ, Աստծո զոհասեղանին ընձա մի ընձայեք։ Աստծո զոհասեղանին դուք ձեզ ընձայեցեք։ Այսինքն դուք ձեզ Աստծո դրամատրության տակ դրեք։ Եվ առավել ևս 5 դագարան մեկ այլ ուրիշ բան մնալ գսորվեց։ Խոսք մտիկ ընելը խոյերու ջարբեն աղեկ է։ Ընձայեն շատ ավելի լավ է։ Ընձայեն շատ ավելի ընդունելի է Աստծո կողմով։ Խոսք մտիկ ընելը։ Եվ սակայն որու խոսքը մտիկ ընելը։ Աստծո խոսքը, Աստծո պատվիրանները։ Որտեղ եթե երբեք սերներ ընձան ինչու մի ընձայեմ։ Որտեղ մեղ գործեցի մեղքիս համար մի ընձայեմ։ Բայց երբ որ ես Աստծո խոսքը մտիկ կնեմ, Աստծո խոսքը զիս կտնե այնպիսի վիճակի մեջ, որ այդ մեղքը չկործեմ, արդեն ինքնաբերաբար այդ ընձայելու գարիկը ես չեմ ունենա։ Որտեղ երբ որ ես ամբողջությամբ Աստծո ընձայված եմ, երբ որ ես ամբողջությամբ Աստծո կամքին համաձայն եմ որ կապրիմ, երբ որ ես իր ներկայությունն եմ որ կվայելեմ, երբ որ իր խոսքերը, իր պատվիրանները իբրև լույս եւ ջրակ են իմ քայլելուս եւ իմ շավիղներուս, այլևս այդ ընձանելու գարիկը չունիմ։ Առավել երբ որ ընձամն է որ ընձայվեցավ, դրվեցավ իմ մեղքերուս քավության եւ թողության համար, Հիսուս Քրիստոս ճշմարիտ միակ ընձան, այլևս մյուս ընձանելու գարիկը չկա։ Իսկ այստեղ առավել ևս հիշեցում մնե, որ հանգար եթե երբեք ամբարշտության մեջ եմ ես, անօրենության մեջ եմ ես, եւ ուզեմ որ քավին այդ մեղքերս, իմ այդ անօրենություններս, ինքս է որ ես ընձայեմ։ Եվ սակայն երբ որ ես ինքս ընձայեմ, ինչպիսի թիդավորություն ունենամ ես։ Որտեղ մտքերը զննողը, քննողը Աստվածին գիտե ինչպիսի ցևով ես գնձայեմ իմ ընձաս, ինչպիսի ցևով ես ինքս գնձայեմ իրեն։ Եվ այդ հիշեցումը է, որ գնե Արագած գիրքի 21-րդ գլուխ 27-րդ համարը ամբարիշտին ընձան բիղձ է, առավել ևս մանավանդ եւ չար թիդավորությամբ է, որ այդ ընձան գնձայե։ 26-րդ համարը անօրենը ամեն օր սաստիկ գցանգա, իսկ արդարը գուդա ու չի խնայեր։ Անօրենը ցանկություն ունի, ընչակացություն ունի, միշտ ավելին ունենալու, առավել ևս ունենալու, միայն ինքը ունենալու։ Եվ ամեն օր այդ ցանկությամբ է որ գաբրի, ամեն օր այդ ցանկությամբ է որ գարտնա եւ անողա գուզե նաեւ ավարտել այդ օրը ավելին։ Մեկով չպավարարվելու 5 հատ ունենալ, 5-ով չպավարարվելու 10 հատ ունենալու, ավելին ունենալու։ Եվ սակայն արդար մարդը գուդա եւ երբեք չխնայեր։ Որտեւ գիտե որ այդ եղածները փարիք են Աստծո կողմի դրված։ Երկրորդ, այդ դրվածները փարիք են, որպես նաև ինքը փաշխե ուրիշին, դա ուրիշին, որը նաև գիտե հավատքը վստահություն ունի, որ եթե դրվածը դամ, դարձյալ պիտի դա որպեսի դամ, պիտի դա որպեսի դամ, եւ այդ իսկ է նաև պատճառ նպատակ ամբողջ թիրումը Աստծո որ գուտա եթե ինձ գուտա որպես ես քեզի դամ։ Եվ ինչպես որ գիտես Քրիստոս ցեզի դրվեցավ, ինչու դրվեցավ, որպես դու գալ ուրիշին տայի։ Եվ ինչ էր դժվարությունը մեզ արուստ երիտասարդին։ Դալը։ Եվ որ Քրիստոսը սա քեզի մեկ բան կբացի։ Ունեցածը դուր։ Դժվարացավ դալը։ Եվ սակայն երբ որ այսօր մենք կդժվարանանք տալու, Լուկա բանը,
որ եթե մենք չգրցանք տալ, մեզ պիտի առնվի։ Որտեղ ամեն ինչ ոս պիտի ծողենք, պիտի ծկենք ոս եւ պիտի մեկնենք այս աշխարհը։ Մեզ հետ պիտի չդանենք բանը։ Ադորաման հաճախ ժողովրդային բացատրությամբ կսվի։ Իր հետ ինչ դարավ որ, իր հետ ինչ պիտի դանի որ, ոչ ոք պիտի դանի ոյում ենք բան։ Որտեղ ամեն ինչ ոստերեն եկած ոստերի համար է։ Մեզ հետ չունենք բան մտանի։ Եվ արդար մարդը, երբ որ գիտե, եւ այդ է որ 21-րդ համարը սիրելի արդարության մասին է խոսքը։ Երբ որ արդարացած ենք արդարով, եւ արդարացած ենք արդարով կնշենք Հիսուս Քրիստոսով, այնադեն այդ արդար մարդը արդարացած Հիսուս Քրիստոսով գիտե դալը առանց խնայելու։ Որտեղ գիտե երբ որ դամ պիտի դրվի, ու դամ ավելին պիտի դրվի, եւ ինչպես Քրիստոս պիտի ասի։ Չունեցողին ունեցածն պիտի առնվի, իսկ չունեցողին ինչ որ գիտե դալը իրեն ավելիով պիտի դրվի, որպեսզի դա ինքնալ դալ, որովհետև դալ գիտե, դալ սորված է։ Եվ այդպես է նաև Արագած գրքի այս համարը անորեն է ամեն օր ցանկություն ունի, ունենալու, բայց արդար մարդը իրեն դրվածը գիտե, որ շնորհք է, նվեր է, բարգև է, ծրի օրեն դրված, Աստծո կողմ է։ Ինչպես լսեր առաքյալը, ամեն բարիք ի վերուստ ենիչյալ արիքեն, քեզ մե է որ ուք ամեն բարիք, Աստծուց մեր Տիրոջ մեն։ Գդրվի, որպեսզի նաև մենք ուրիշին դալու պատրաստականությամբ նաև փոխադարձը եւ այդ իսկ էր պատճառը, որ Աստված Իսրայելի ժողովրդին այդպես ուզեց սորվեցնել, երբ որ գերտաս խոստացված երկիր, ժառանգելու այդ երկիրը, այնտեղ պիտի գտնես որպե վայրիներ, որպեսզի անոնց օգնես, ինչպես որ ես քեզ օգնեցի, երբ որ թունալ Եգիպտոսի մեջ որբ խեղճ դգար անօգնական էիր։ Եվ ես քեզ օգնեցի եւ անով քեզ սորվեցուցի, որպեսզի թունալ օգնես, երբ որ տեսնես խեղճը դգարը որպե վայրին։ Եվ այսօր հաճախ կմտածենք, ինչու տակավին որպե վայրին խեղճ ու դգար մարդիկ կան մեր շուրջը, որպեսզի նաեւ մենք ըլլանք ցերքերը, մենք ըլլանք ներկայացուցիչը, մենք ըլլանք ծառաները Աստծո կողմեն նշանակված, օգնելու, ինչ որ գդրվի մեզի, անգեմաս է բաժին հանելու նաև այդպիսիներուն։ 25-րդ համարը ձույլին ցանկությունը զանիկա կմերցնե, որտեղ անոր ձեռքերը աշխատի չեն ուզեր։ Եվ արդեն անոր համար ձույլ է, ինչու ձույլ է, որտեղ աշխատի չի սիրել, չուզեր աշխատի։ Հապա ինչ ուզել, առանց աշխատելու թիզելու, առանց աշխատելու հարստանալու, առանց աշխատելու ուդելու։ Եվ սակայն գսե իր այդ ձուլությունը, իր այդ վիճակը, ձուլի ցանկությունը իրեն պիտի մերցնե, որ պիտի մերցնե կնշանակե պիտի չհասնե հոնուր, որ պետք է հասնի։ Եվ ուր պետք է հասնի։ Նախընթարավեց ձուլին ցանկությունը ինչ է, չաշխատի։ Եվ ինչու չաշխատի, որտեղ չի սիրել ցերկեր, չի սիրել որ աշխատցնե, չի սիրել որ աշխատի։ Եվ ասկի առաջ քանի մարիկներով խոսեցավ այդ ձուլի մասին։ Եվ ինչու Արագած գիրքը քանի մարիկներով գիշե ձույլը։ Ինչու։ Որտեղ մարդը չէ ստեղծված զուգության։ Մարդը ստեղծված է աշխատելու։ Եվ սակայն ինչպիսի աշխատանքի մասին։ Ձույլը ոչ թե միայն չաշխատող մարդն է, այլ նաև ձույլը գրնա այն մարդը գսիրե շահիլը, գսիրե ունենալը առանց սակայն աշխատելու։ Նաև այդ մարդն ձույլ է, որտեղ մարդը ստեղծված է աշխատելու։ Ինչպես կսվի, մարդ է, որ կործե զերգիր, մարդ է, որ պետք է աշխատի։ Եվ ադիգա արիթոմը մենք տեսանք, երբ որ Քրիստոս իրեն համար աշակերտներ կընտրեր, ինչպիսի աշակերտներ ընտրեց։ Ընտրեց աշակերտներ, որոնք կործի վրա էին, ուրգան կգարեին, ուրգան կշտկեին։ Եվ որ արիթոմը նաև Քրիստոս արագ մը կպատմի, որ Բարդիզմանը տանուդերը գնաց կսե
որպեսզի իրեն համար փորձավորներ, պաշտոնյաներ հավաքեր։ Տեսակս հրապարակի վրա նստած մարդիկ եւ հարցը ինչ կնեք։ Նստեր ենք, ինչու նստեր ենք։ Ելեք աշխատանքի։ Ինչու եք ստեղծված։ Ելեք աշխատանքի։ Բայց երբ որ չեմ սիրել աշխատելը, ցերկերս բարձ չեն աշխատելու, հապա ինչով է որ պետք է ապրեմ ես։ Ինչե որ պետք է քոյադեմ ես։ Աստծո տված շնորհներով, որ Աստված նաև ինձ շնորհն է տված աշխատելու։ Մգաններ է տված կորձելու, ցերկեր է տված աշխատելու, ոտքեր է տված կալելու։ Ինչու է տված այդ բոլորը։ Որպես այդ բոլորը կորձի վերածեն։ Աշխատին։ Եվ այդ աշխատանքով ինձ ցույց տան Աստծո փառքին մասին վկայությունը ստալու համար։ Եվ հետևաբար ձույլին ցանկությունը զանիկա կմերցնե, որտեղ անոր ցանկությունը չաշխատիլ է, ձույլ է, որտեղ անոր ցերկերը աշխատի չեն ուզեր։ 24-րդ համարը հբարտությամբ եւ փառությամբ վարվող վերաբերող մարդը, որ հբարտ եւ հանդուգն է, գոչվի ծառող։ Հբարտություն, փառությամբ հանդուգն կգոչվի ծառող։ Ծառող նշանակի արհամարհող, քննադատող։ Ինչպես օրեր բարական Փարավոն երբ հանդիպեցավ Մովսես իրեն, ասելու համար որ արձակե ժողովուրդը, որպես երթա 3 օրվան ճամփորդություն, այնտեղ Աստծո պաշտամուն կնծայելու համար։ Եվ որովհետև Փարավոնի սիրտը հբարտությամբ լեցուն հանդուգն ինչ կներ, կծաղրեր եւ ինչ կսեր։ Ով է այն Աստվածը, դու որ դուք պիտի երթաք եւ անոր երկրպագություն պիտի դնեք։ Եվ երկրորդ, ես ձեզ պիտի չարդոնեմ եւ ով է այն Աստվածը, որ ձեզ ազատե իմ ցերկես։ Կծաղրեր, գհեկներ, հեկնանք, արհամարանք։ Այսօր երբ որ գարհամարհենք, գհեկնենք Աստծո ներկայությունը, Աստծո քոյությունը, խորքի մեջ ինչպիսիներ ենք, եթե ոչ հբարտ, փառությամբ լեցուն, հանդուգն եւ անոր հետևանքը գլա արհամարող անձը, քննադատող անձը, քմձիծաղով արդայդվող անձը, անարքող անձը, մերժող անձը, որու Աստծո ներկայությունը որպես։ Եվ այդպիսիներուն ավարտը իհիշեցնե մեզի Եսայի մարգարեին 14 գլուխ։ Հբարտացար, սակայն քու անգումդ եղավ լույսի արագությամբ, որ երկնքեն երկիր, ինգար եւ կետնին հավասարեցար։ Ինչ եղավ Փարավոնի վիճակը։ Ինչ եղավ մյուս թագավորներուն վիճակը, որոնք գարհամարեին, կծիծաղեին, գմերժեին Աստծո քոյությունը, անոր զորությունը։ Եվ սակայն Աստված ավարտին ցույց տվավ, որ որու է որ կպատկանի փրկությունը, որու է որ կպատկանի այս ամբողջ ստեղծագործությունը, որովհետև վերջու բոլորն մանկանացուներ են։ Ուշ կամ գանուխ, եթե ոչ այսօր վաղ անպայման պիտի մտնես հողին, հավիտյանս չես ու քոյություն պիտի չունենաս հավիտյանս։ Կարդանք պատմությունը մարդկային, ազգերու, ժողովուրդներու, որոնք ինչպիսի ղեկավարներ, առաջնորդներ, թագավորներ, իշխանավորներ ունեցած էին, ուր են այսօր։ Այսօր ալգան իրենց արդայություններով, իրենց հանդրտությամբ, իրենց հբարտությամբ, մեծ փարերով, մեծ խոստումներով, որոնք կվստահին իրենց ցիերուն, իրենց գարքերուն, բայց Սամոս 2:9, բայց ես կվստահիմ ամենակարողին Աստծո։ Ինչու? Որովհետև փրկությունը ավարտին Տիրոջմեն է, որ պիտի գա։ 23-րդ իր փերանն ու լեզուն բահողը իր հոգին նեղությունները կբահե։
իր բերանը եւ լեզուն, բահողը, զսպողը, իր հոգին նեղությունները կբահե։ Այսօր համեմատական կրնանք տեսնել, առնել կամ համեմատել հատվածը Հակոբոս Արաքյալի նամակի ընթառական, որ կխոսի լեզվի մասին, երբ որ կսե լեզվի սանձ տնելու ես, որքանալ ինքը ամենափոքրն է գսե, եթե մարմինի մեջ անդամ որպես, կնմանի այն փոքրիկ գրագին, որ փոքր է չափով կամ բայց գրնան ոչ անդարմը պրնգեցնել։ Այստեղ եւս այդ փերանը եւ այդ լեզուն, որքան կզսպենք, այնքան նաեւ մեր հոգիները ազատած կլանք քալի նեղություններեն։ Եվ ինչպիսի նեղություն, բոլոր տեսակի նեղություններ են։ Եվ այս բարակային հոգիի նեղության մասին կխոսի, ոչ թե բարձ ֆիզիկական նեղության կամ անհանգստության մասին է խոսքը։ Եթե որովհետև տեսեք դրամապանությունը ինչի մեջ կկայանա։ Քրիստոս արիթոմը բիդեսեր։ Բերանը ինչ է, ուրիշ բան չէ, եթե ոչ սրդին ավելորդածը դուրս տալու։ Ուրեմն որքան կզսպեմ այս բերանս, այս շրտներս եւ այս լեզուս չխոսելու, որտեղ խոսելի բարերս, միտքերս, մտածումներս խորքի մեջ ինչ պետք է լան, եթե ոչ սրդիս խորհուրդներն են։ Եթե այդ սրդիս խորհուրդները չարն են եւ չարը գարդահայտեմ ես, դապերաբար այդ արդահայտությունը, այդ բարերը, այդ խոսքերը, այդ միտքերը, որ դուրս կգան, նաեւ պիտի վնասեն իմ հոգիս, բայց երբ որ կզսպեմ եւ այդպես է Սամոս 2-ում, երբ որ կփանաս շրտներս, երբ որ փանաս շրտներս, թող բերանս քեզի օրհնություն երգե։ Եվ այստեղ երևաբար նաև ցույց կտա, որքան լուր ենք, որքան զուսպ ենք, որքան գմահենք մեր շրտները, մեր բերանը, ըստ այնը նաև արդահայտվելու, այնքան նաև մեր հոգիները ազատած կլան քալի նեղություններեն։ Եվ անորամար է, որ նաև քեղեցիկ պատկերացումով ներսես շնորհալի հայրավետը, հավատով Խոստովանի մաղոտքի այդ շարքի մեջ կսե, թիր բահաբան աչած իմոց, Զերբյո կոսուրբ, ոչ եվս հայիլ հայրատ, ագանչած իմոց, ոչ լսելս պանս չարության, և պերանո իմո, ոչ խոսելս սդություն, և սրդի իմո, ոչ խորելս չարություն, բահաբան թիր կսե աչկերուս, բահաբան թիր ագանչներուս, բահաբան թիր շրտներուս, բահաբան թիր սրդիս, բահաբան թիր։ Ինչպես որ քաղաքներու մուտքին բահաբաններ կան, որպեսի ոյել մեկը մտնել, ելնել այսպես անօրինական, անկանոնական չլա, որքան մենք բահաբաններ ունենք արդյոք, մեր աչքերում, մեր ագանչներում, մեր շրտներում, մեր սրտին, եւ այդ իսկ է նաեւ քեղեցիկ խորհուրդը մգրդության բաղուն, երբ որ անձը ճուրեն դուրս կգա եւ գթրոշմվի Սուրբ Հոգին խորհրդանշող Սուրբ Միրոնով։ Եվ ինչ է այս անուշ յուղը հանուն Հիսուսի Քրիստոսի թող բահաբան ըլլա շրտներուդ, ագանչիդ, աչքիդ, սրդիդ, ցերկերուդ, ոտքերուդ, բահաբան ըլլա, թրոշմվի, գնկվի ստայնը, որ ոչ ոք կարենա փանալ, որտեղ ամեն մեկ թուր եթե գնկված է, ամեն մեկ նամակ եթե գնկված է, գնշել այդ նամակը, այդ թուրը կպատկանի տվյալ անձին, որու գնիկը կավրա, թրոշմը կավրա, եւ միայն այդ անձը իրավունք ունի այդ թուրը փանալու, այդ նամակի բաղարան, այդ ծրարը փանալու։ Նույնպես այլ որ իմ աչքերս, իմ ագանչներս ըստ այնը պաշտպանված են, պահպանված են, ով միայն իրավունք ունի ըստ այնը փանալու, եթե ոչ այդ գնիկին, այդ թրոշմին դերը, այսինքն Հիսուս Քրիստոսի անունով եղած։ Այստեղ եւս այդ հիշեցումը կտա։ Եթե բերանդ եւ լեզուդ զսպեցիր, քեզ կազատե բոլոր տեսակի նեղություններեն, մանավանդ հոգիի նեղություններեն։ 22-րդ համար իմաստունը զորավորներուն քաղաքը գելե եւ անոնց ապավինած ամրությունը գփլցնե։ Որ ցույց կտա քիչ հաշվա հատվածի մեկ տարբերակն է։ Իմաստուն մարդը աստվածային իմաստությամբ լեցված, աստվածային առաջնորդությամբ առաջնորդված իր կյանքը հզորներուն, զորավորներուն ինչ կնեգսե։ Անոնց քաղաքները գելե եւ անոնց զորավոր թվացող եւ անոնց ապավինած այդ ամրոցներն ալ գփլցնե։
Նախ առաջին հերթին բարձ իր ծևի մեջ հետև առնենք, ցույց կտա, որ որոշ դեղերու մեջ իմաստությամբ վերաբերիլը, իմաստությամբ առաջնորդելը շատ ավելի զորեղ է, քան ուժ գործածելը, քան զենք ու զինամթերք գործածելը։ Հաճախ մարդ հրարածը գտնա իր իմաստությամբ ելքը լուծում մկտնել դվյալ դժվարությամբ, քան ուժ գործածելուն։ Որքան առավել ևս հոգևոր իմաստով, երբ որ իմաստությամբ իմ հոգիս կառաջնորդվի, եւ իմաստությունը սելով կնշանակի աստվածային իմաստությամբ, այդ իմաստուն մարդը, այդ իմաստությամբ հզորներում քաղաքները գերտա անվախ առանց վախի, եւ ոչ թե միայն գերտա, այն նաեւ գհաղթե դաբալելով, փլցնելով անոնց ամրոցները, որու որ իրենք կապավինին։ Որտարցակ կան նույնը, եթե ծիերը պատերազմի համար կպատրաստվին, եթե պատերազմող այդ ծիին կապավինի, եթե երբեք քաղաքում այդ ամրոցներում, այդ պարիսներում կվստահին, ապա իմաստությունը, իմաստությունը, փրկությունը, որ Աստծո է, ուրիշ ոչինչ պիտի հաղթանակե։ Այստեղ ևս սկսե իմաստուն մարդը հզորներում քաղաքները գելե եւ առավել ևս անոնց ապավինած ամրությունն կփլցնե։ Վերջին համար այսօրվան 21-րդ արդարության ու ողորմածության հետևողը կյանք, արդարություն եւ փառք պիտի գտնե։ Արդարություն եւ ողորմություն փառեր են, որոնց արժի անոնց մասին բահմը կամ անոնց վրա բահմը կան կառնել եւ մտածել։ Արդարություն եւ ողորմություն։ Այս բառերը սիրելիներ երբեք չեն համապատասխանել մարդուն համար գրվելիք։ Որտեղ որքանալ փորձենք արդարորեն ապրիլ, մեղանչական ենք, մեղքի մեջ ենք։ Որքան փորձենք ողորմած լալ, որտեղ խորքի մեջ մենք ողորմած չենք, որովհետեւ կարողանանք ողորմած լալ։ Ուրեմն այս երկու բառերը կվերապերին եւ հատուկ են միայն Աստծո։ Ինքն է ճշմարիտը, ինքն է արդարը, ինքն է ողորմածը։ Եվ Արագած գիրքը կհիշեցնե։ Եթե սորված էինք, մորցած էինք, կհիշեցնե։ Եթե չենք գիտեր, կսորվեցնե։ Ով որ արդարության եւ ողորմության հետևող է, անոր կհետևի, այլ խոսքով, եթե արդարություն եւ ողորմությունը Աստծո հատուկ են անոր կվերապերին, կնշանակե ով որ Աստծո կհետևի, ինչն է որ պիտի գտնե, կյանք, արդարություն եւ փառք։ Որտեղ արդարությամբ պիտի արդարացնե մեզ, ինք որպես արդարը պիտի արդարացնե մեզ, որտեղ մենք մեղավորներ ենք, մենք մեղքի պատճառով ինգած ենք, մոլորած ենք, քլորած ենք։ Եվ ինք անոր համար է, որ աշխարհը ղրգեց իր միածինը, արդարը։ Ինչպես միտեսես Եսայի մարգարեի գրքի մեջ, արդարը անարդարներուն համար զոհվեցավ։ Ղրգեց արդարը, Հիսուս Քրիստոսը, որպեսզի նա մեզ արդարացնե։ Եվ մեզ արդարացնելով մեզի դա ինչը կյանքը ես եկա որպեսզի կյանք ունենակ եւ առավել կյանք ունենակ։ Եվ մեզի դա նաեւ ինչը փառքը, որ փառքը, այն փառքը որ մենք գործընծուցինք մեղքի պատճառով, անօրենության պատճառով, անհնասանդության պատճառով։ Աստված երբ որ ստեղծեց մարդը, ստեղծեց իր պատկերին եւ նմանությանը համաձայն եւ մարդուց տվավ փառքը, աստվածային փառքեն նշույլը։ Եվ մարդը գործընծուց այդ փառքը։ Եվ անոր համար ինչ կսե Պողոս Արաքյան։ Քրիստոսը առնենք մեր վրա։ Քրիստոսի հետ թաղվենք, որպեսզի Քրիստոսի հետ հարություն առնենք, ինչու որպեսզի նաև մասնագից դառնանք, այնպես ինչպես իր չարչարանքներում, նույնպես նաև իր փառքին մասնագից դառնալու համար։ Եվ սա կնշանակե հետևող ըլլանք, արդարության եւ ողորմության, որտեղ իր ողորմությամբ է որ մեզ գարթարացնե։ Եվ այդպես ագսի այսական ներսեշուհալի հայրավետը իր աղոտքի մեջ քու ողորմությամբ պտկավե մեր մեղքերը
եւ մեզ արդարացուր, որտեղ ոչ ոք կրնա մեզ արդարացնել, ոչ բաժգիրանները կործատրելով կրնանք արդարանալ, ոչ զոհեր ընձայելով կրնանք արդարանալ, ոչ մոմավարությամբ կրնանք արդարանալ, միայն Հիսուս Քրիստոսով կրնանք արդարանալ, միայն Հիսուս Քրիստոսով կրնանք փրկվել, միայն Հիսուս Քրիստոսով կրնանք մաքրվել ու սրբվել, միայն Հիսուս Քրիստոսով կրնանք կյանք ունենալ եւ առավել կյանք ունենալ, միայն Հիսուս Քրիստոսով կրնանք նաեւ այդ փառքը ունենալ։ Եվ Արագած գիրքը այսօր ոչ թե անցյալի գրված, այսօրվա մարդուն համար անգամ եւս կհիշեցնե արդարության ու ողորմության հետևողը կյանք, արդարություն եւ փառք պիտի գտնե։ Եթե մինչև այսօր հետևողը չէինք, այսօր լավագույն առիթն է։ Այսօր լավագույն առիթն է հետևելու այդ արդարության եւ այդ ողորմության։ Որտեղ ինքը պատրաստ է մեզ տալու կյանքը, արդարությունը եւ փառքը։ Մեզ կմնա միայն հետևել իրեն։ Մենք մեզ ընձայենք իրեն։ Որքանալ աշխարհիկ մտահոգությունները կան, որքանալ այս առօրյա կյանքի դրված կգա, անոթով որ արկել չլան, դեպի իրեն երթալ, արդարության հետևող ուլալու, ողորմության հետևող ուլալու, անոնք արկել չլան, անոնք կան, անոնք պիտի լան, բայց անոնք արկել թող չլան։ Եվ ադոր ամարա իմաստություն խնդրենք, լույս խնդրենք, շնորհքը ունենանք։ Եթե խավարի մեջ ենք, որպես այդ ճամփան կարենանք փնտրել գտնել, լույսի կարիքը կա։ Թող որ մեզի դա այդ լույսը, որպես մենք այդ ճամփան լուսավորված, այդ լույսով լուսավորված տեսնենք, փնտրենք եւ անոր հետևենք, որպեսզի կյանք ունենանք, արդարություն եւ փառք, աղոթենք։ Վահաբան ամենայնի Քրիստոս աչքո Հովանի իցի վերամեր իդեբե եւ իքիշերի ինստիլ իդանի քնալի ճանապարհին ընչել եւ իհարնել զիմ երբեք սասանեցած եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ սպասմա մեղածս